Para bolorin duget nu mek dark sakit ben alikum shohavurjan esor mejmot konkursi ayo en mega konkursi ais mega mrtsuiti paymannerna ayo uremen paymannere aha vor hesht en vonsor vor duk sirmek patpiskek u verch uremen bazhen ortagrvumek ais imalikin այդի կարևորը դարկսակայեր են խաղեր, հետո բաժան որտագրվում եք իմ երկրորդ ալիքին, այով չգիտեր ես իմ երկրորդ ալիքնը նոր եմ բացել լրիվ, դարկսակ տանքի ոնլայն, ստը տանքի ոնլայն եմ նկարում ու ժողորջան պրոստը խաղեր չեն, այդ չգիտեմ, ասենք զլպը մլպը, դրանք սախ կլնեն, ընց անկապ խաղեր չեն, հենց ստեղ սկսել եմ տանքի ոնլայն նորից, HTML-ով, ու ես արդեն նկարվել եմ ստեղ դեպի պրեզիդենտա չեն նկարվում սերիալ, ստեղ նկարվելու առանց դոնատ, maximal հետաքրքիր վիդեոյը, վիդեո շարքը, ասենց մի հատ, в общем, եթե ձեր դուր գալիս է դեպի պրեզիդենտը, տանկ սիրողներին է կգա կոպիտ ասած այդ սերիալը, բայց եթե դա սերիալ չէ, դա պրոստը առանց դոնատ տանկի օնլայնը, շատ հետաքրքիր է լուրջ եմ ասում։ Բաժան օրտագրում եք ես իմ երկրորդ տալիքին ու անպայման սխմեք զանգակը, եթե չսխմեք ժողովուրդ ջան, չի աշխատելու։ Մի անգամ ձեզ ասեմ, տենց հատուկ դրել եմ, պտի իմին պատպիսկ առնեք զանգակը սխմեք։ Դի երկրորդ ալիքից պատվիսկայինեք զանգակը սխմեք ու բաժանորդագրվեք վարուժի ալիքին armbuilder-ի ու հելի զանգակը անպայման սխմեք։ Իսկ հիմա վարուժի ինձ մի հատ բան ասեց, որ ձեզ ասեմ, ժողովուրդ ջան, ինքը գիտեք նկարում է իմ նման Minecraft ընդեղ, չգիտեմ, parkour-ը իմ հետ, ասենք, չգիտեմ, ասենք, հեռախոսի գայդերը, ես շատ իմանամ ինչ հետաքրքիր բաները ու ինքը սկսելու է Minecraft-ի հետ մեկտեղ նկարել պրախաշտենյաներ, ասենք չգիտեմ, կայֆոց սենց սիրուն խաղերի պրախաշտենյաներ, կոմպի իհարկե։ Դրա համար անպայման իր ալիքին էլ բաժանորդագրվում ու դնում եք զանգակը, որ մասնակցեք խաղարկությանը։ Ահա, այս 3 հատ արիք՝ բաժանորդագրություն, զանգակ, բաժանորդագրություն, զանգակ, բաժանորդագրություն, զանգակ, ախպեր ջան։ Հետո այս վիդեոն սենց փակում եք, տորմուզեք տալի կամ իշնում եք comment ու ասենք հենց այս վիդեոյի վրա ցույց տամ, ահա, ասենք իշնում եք comment, ախպեր ջան, ու գրում եք ասենք մասնակցում եմ ու ինչ որ մի հատ բան ձեր կողմից, հիմա ասեմ խեք գրում մասնակցում եմ կամ ես շտմանամ ինչ, որովհետև եթե դուք գրում եք plus ու enter եք տալի, ժողովուրդ ջան, շատերը տենց անելով YouTube-ը իրենց ավտոմատ բլոկ անում, հասկանում եք, իսկ եթե ով ուզում որ իսկականից մասնակցի, այս խաղարկությամբ էս, հեսա ցույց տամ ձեզ մեկ վարգյան, այսպես ասած, դա ուրեշ, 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 մրցույթի բանն է, նոր մրցույթ, ահա, հեսա, ախպեր ջան, ահա, այս վիդեոյի պես, սաղ տեսեք մարդիկով մասնակցումը սիրուն կոմենտներ են գրել, այսինքն դուք եք ժողովուրդ ջան կոմենտներ գրում, այդ վաղ 320 ունեի այս վիդեոն, ընդամենը 24 մի ամիս ու կեսի կարգի է, մի ամիս մի քանի օր, շատ բոմբա, ու այտենց կոմենտ եք գրում ու մասնակցում եք, սյո, մի հատ եմ ցույց տալի, բաժանորդագրվում եք իմ ալիքին, բաժանորդագրվում եք իմ երկրորդ ալիքին ու բաժանորդագրվում եք armbuilder-ի ալիքին, զանգակը սխմեք, զանգակը սխմում եք, զանգակը ստմիտեղ, սխմում եք, վսյո ժողորդ ջան, ու անպայման ձեր պատպիսկեքը պտի բացելնի, եվս ես իմ որի որդ անգամ ծույց եմ տալի, ոնց հայլնում նաստրոյկա, կամ ֆիդիցի ալնեստց, ու այսի անջատում եք նի պակազած ինվորմացի ու մայիղ պատպիսկղ, այսինքն հայր են թակմենաբար չծույց տալ իմ ինվորմացիան բաժանորդագրությունների մասին, նուցիպում բաժանորդագրված եք, էտի սենց միացած այսքն չի ծույց տալու, իսկ սենց միացած չէսքն սենց լուբայ մարդ կարա տեսնի, ես տեսնում եմ, սաղարել եք, դուք մասնակցում եք, դուք հաղթում եք, ժողովուրդ ջան, մաքսիմալ հեշտ, կարանական եք, ասենք դժվար բան չկա, իսկ հեռախոսով ով ուզում անի, շատ հեշտ է, ախպեր ջան, ստեղ շիստիրյուն կա, սխմեք վրեն նաստրոյքի, կոնֆիդենցիալն է, ու անջատում եք, վսյո, դժվար բան չկա, դին ժողովուրդ ջան, հուսով եմ սա հասկացաք, հուսով եմ սա կանեք, դին ինչ ձեր հետ է ես դարկսակը, բաժանորդագրվեք ալիքին, սպասեք վիդեոին, հա, ի դեպ, ասեմ, եփա վերջանալու, մյուս կիրակի օրը, ստրիմի ժամանակ, ստրիմը մի օր շուտ կանեմ, ու մի օր չէ, հա, մի օր շուտ կանեմ, որ միանգամից դուք բանանեք, իմանաք, թե ուղակ ստրիմին մասնակցեք ու հաղթեք ձեր լիցենզիաները, 3 հատ լիցենզիա խաղարկվելու, առաջի տեղ գազան լիցենզիա, երկրորդ տեղ գազան լիցենզիա, չորրորդ, չէ, երկրորդ երը, ոբշեմ ժողովուրդ ջան, կայֆ հատ լիցենզիաներ, ձեզ եմ սպասում, մասնակցեք, հաղթեք,
Սաղարթարը ստրիմի ժամանակ, դենչ, ստեսցյուն բոլորին, բաժանորդագրություն, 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 դե ինչ, ստեսցյուն բոլորին, թող հաղթի, արժանին։